Ես ուզում եմ տեսնել Նիկոլ Փաշինյանի դատավարությունը իր բարեփոխված դատական համակարգում։ Ես երազում եմ տեսնել այս համակարգով, թե ինչպես է ինքը պատասխանության ենթարկելու, որպեսզի բողոքներ պարբերաբար ներկայացնի եւ հարցնի, թե ուր են իրավապաշտպանները, ինչու չեն ուզում տեսնել այս համակարգի, ոնց որ ինքը ժամանակին ասում էր, մամլիչ գործողությունները, ես էլ անպայման իմ պարտքը կհամարեմ արձանագրել, որ խնդիր կա, բայց միևնույն ժամանակ կասեմ, որ այս մամլիչի հիմնադիրներից մեկը նաև դու ես եղել, այնպես որ բարեք, վայելեք Պաշտպանեք Նիկոլ Փաշինյանի շահերը։ Որպես փաստաբան չէ, իհարկե, որպես փաստաբան չէ, բայց բոլոր իրավիճակներում, եթե բռնության ենթարկեն, եթե վարվեն այնպես, ինչպես վարվեցին այս վերջերս, չգիտեմ, ասեք, Լիլիթ Աղեկյանի հետ, կդատապարտեմ, եթե վարվեն այնպես, ինչպես որ Սասնա ծռերի խմբի տղաների հետ պատվալում, դատարանի պատվալում ծեծեցին 10 հոգով ձեռնաշղթայված կալանավորված անձանց, այո, էլի կդատապարտեմ, եթե բուժօգնություն չտրամադրեն կամ գան խցերից հանեն, ոնց որ այս վերջերս Նուբարաշենի ցմահներին էին ծեծել, այո, էլի կդատապարտեմ, կդատապարտեմ, բայց անպայման կասեմ, որ դուք եք եղել այս համակարգի ստեղծողներից մեկը, այնպես որ սա ձեր, ինչ ասեմ, քավարանն է։